Դե ինչ, բարև, դուք գտնվում եք Գոյա Գեյմս YouTube-յան ալիքում, ենք այսօր խաղում ենք ֆուտբոլ 2026 թվական։ Շարունակում ենք մեր կարիերան, այո, 2-0 անցած խաղում ենք, հաղթեցինք, հիմա խաղում ենք նույն թիմի դեմ, ինչքան ես եմ հիշում։ Ժողովուրդ ջան, մարդիկ ունենք, որոնք ուզում են առնեն, օրինակ, հենց էս երիտասարդը, մի րոպե, ռեկոմենդացիա, Ռաշիրի, в общем, չգիտեմ, мой команда, էսի մեր կամանդան է, լավ, հոգնած մարդ ունենք, օրինակ, էս հոգնած ա, եկեք փոխենք սրա հետ, էսի թող գա, այ, փոխվի ընկեր։ Ժողովուրդ ջան, всё-таки եկեք սրա հետ փոխենք, որովհետև սա ավելի հզոր ա, ոնց հասկացա, ռեյտինգը 63 ա, այս նրանը, չգիտեմ, խի 40 քայս է ցույց տալի, լավ, եկեք սկսենք մի անգամի, արե սուրտ եք, մտանք մի րոպե։ Всё, սկսում ենք, չեմ հիշում ինչքան գումար ունենք, բայց ոչինչ, всё, գնացինք։ Всё, մեր թմերը պատրաստ են, ժողովուրդ ջան, մի անգամից, էս մեծ դաշտում ենք խաղալու, նու, էս մեծ, էս բանը, в общем, էս թիմի դաշտում ենք, ու լավ կլինի, որ իրանց դաշտում իրանց կրենք, խայտառակ պարտություն կկրեն նրանք, հուսանք, և удар от ворот։ Ես ասեցի առաջի րոպեներին, ես արդեն գոլ խփեցի, բայց դե դա իրականում տեղի չունեցավ, ափսոս։ Всё, վազում ենք, ախպեր ջան, արա խլեցի, լավ։ Ժողովուրդ ջան, եթե կուզեք մեր թիմից էն թույլերին ծախեմ ու առնեմ ավելի լավ մարդիկ, եթե կուզեք, անպայման գրեք կոմենտներում, ես ամբողջը կկարդամ։ Ու մեկ էլ ձեր կարծիքը գրեք էս մեր կարիերայի վրով, եթե կուզեք շարունակենք, կշարունակենք, եթե ոչ, կարանք նաև չշարունակենք։ Ժողովուրդ ջան, չգիտեմ ստե ինչ կատարվեց նոր։ Ա, պենալ, պենալ, մի րոպե, խփում ենք սենց, հուսանք գոլ, հուսանք գոլ։ Եվ գոլ, շատ լավ ա։ Всё, 1-0 հաղթում ենք էս թիմին։ Եվ առաջ ենք սլանում, եղբայր։ Չգիտեմ, խի սենց շատ են պասեր տալի, որ այ սենց գամ ու գոլ չխփեմ։ Ընտիր։ Ժողովուրդ ջան, գոլային պահ էր, ու որը մեր ձեռքից բացվեցինք, բայց էսի գոլ ա։ Անկյունային, լավ։ Ափսոս, անկյունային։ Всё, մի հատ արագ ես սենց ենք անում, ախպեր ջան։ Մի հատ տալիս ենք սրան ու գլխով տալիս ենք գոլ։ Գլխով։ Օրա, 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 գոլային պահ էր, որ էլի մեր ձեռքից բացվեցինք, նայեք, եկավ, եկավ ու համարյա գոլ է մտնում։ Եթե մի քիչ այն կողմ կայնացել էր վրատարը, մենք հաստատ գոլ կտայինք։ Լավ կստացվեր, բայց քանի որ չստացվեց, ափսոս։ Всё, մեր մարդիկ մի քիչ հոգնել են ու առաջին խաղակեսը, կարելի ասել, վերջացավ։ Տանք րոպե ավելացնում են, թե ոչ։ Այո, 4 րոպե ավելացնում են։ Արիստե ապերիկ։ Всё, վերցնում ենք սրանի և տալիս ենք մեզ, վերցնում ենք սրանի և տալիս ենք մեզ։ Всё, առաջի խաղակեսը վերջացավ, եկեք տենանք ով ա շատ հոգնե, փոխենք իրանց։ Լավ, ժողովուրդ ջան, այդքան էլ մեր մարդիկ հոգնած չեն, հա, ես գիտեի պետք ա վազենք, բայց ափսոս ոչ։ Всё, վազում ենք իրանց վրա, խլում ենք գնդակը, հուսանք գոլ կխփենք և այդ հույսով է մենք ապրում ենք, այո։ Եվ էլի արա, ես ասի խլում ենք գնդակը, բայց ոչ, բայց այս մի կողմից ենք խլում, այո, մենք կռիսավարի սաղի վրա ենք հարձակվում և նրանց հալածում ենք, այո։ Օպ, խլեցինք։ Ժողովուրդ ջան, մեկ էլ լայք է դրեք ու բաժանորդագրվեք ալիքին, նայողների 90%-ը նայում է առանց բաժանորդագրության, այսինքն, նայեք, եթե նայում է 10%-ը բաժանորդագրված, մենք 330 բաժանորդ ենք։ Մոտավորապես մի 1000 բաժանորդը մենք կխփենք, եթե 90%-ը բաժանորդագրվեր, ժողովուրդ ջան։ Անպայման բաժանորդագրվեք։ Ու մեկ էլ լայքերը կարակ դնեք, Ճիշտ է, դա ոչ մեկի չի պարտադրում, բայց եթե անեք, ձեզանից շատ գոհ և շնորհակալ կլինեք, այո։ Էսի գոլ է արդեն, ոչ։ Ժողովուրդ ջան, գոլային պահ ա ու պետքա արա լավ, ընկեր, էս ինչ ես անում։ Բայց մաքուր էր իհարկե, եթե մաքուր չլիներ, պենալ կխփենք։ Всё, և զատկես վերջացա, բայց ոչինչ, մենք շարունակում ենք խաղը, համարյա վերջանում է։ Всё, խլում ենք սրանի, հոպ, արա, Էռնակ խլե, եթե խլեի, նախ գոլ էինք խփում, մի րոպե։ Էս ինչ կատարվեց, շտրաֆ արինք դարպասապահին, շատ խելացի ենք, այո։ Եվ խփում ենք, արա լավ, ընկեր, ադբի տարավ։ Ու հուսանք անց, արա լավ, արա, անց էր գնում ես մարդ, նայեք, խփում էինք մի վայրկյան, նայեք։ Այդ մարդուց էր անց գնալու, հա վայ տեղը բան արինք։ Անց ենք խփինք, լավ, ոչինչ։ Օպ, խլեցինք, պաս ենք տալի մեր եղբորը, մեր եղբայրը հետ է տալի, նաև մեր եղբորը, արա լավ, արա էս ինչ վատ ենք խաղում էս թիմի դեմ, բայց 1-0-ն իմ կարծիքով շատ լավ ա։ Այն մարդու համար, ով որ ֆուտբոլից ահա որ հեռու է, հա, ես ֆուտբոլ տենց խաղ եմ արել, բայց որ սենց խաղամ, տենց ես իմ ֆուտբոլ շատ հեռու եմ իմիջիայլոց, իմացեք։ Խլեցինք էլի, շատ բարի։ Նայեք, եթե էս մեկը դեմը չլիներ, գոլ չելավ, արա, լավ արա, այս ասի գոլ ա, բայց ոչ։ Նրանք մարդ փոխեցին, 3 րոպե ավելացրել են, նոր նկատեցի, որ խաղը ավարտվել էր ու իրանք, всё, խաղը ավարտվեց, ժողովուրդ ջան, 1-0 օգուտ մեզ, ինչ ասեմ, լավ խաղ էր։ Եկեք տենանք ում, ով քանի հատ գոլ ա խփել։ Նայեք։ Չգիտեմ, հա, էս Բարսել, в общем, էսի 65, չգիտեմ քանս էր, 65 դարա։ Նրանց այդ բանում, այդ իրանց դաշտում մենք հաղթեցինք իրանց։ Կարանք էս մեր թիմի անունը փոխենք, չէ լավ։ Մենակ մարդկանց կարանք փոխենք։ Լավ, ժողովուրդ ջան։ Եթե կուզեք, օրինակ, էս մարդկանցից մեկը վերունեմ ու իմ անունով սարքեմ, անպայման էտե կոմենտներում գրեք։ Հանդիպենք հաջորդ վիդեոյում։ Այսօր էսքանը, լայք դրեք, բաժանորդագրվեք ալիքին։